Պարոն Եղվան, կփոխվեք տեղերով պարոն Մինասյանի հետ։ Ինքը նաև խմբակցության անունից ելույթ ունի։ Հա, խնդիր չկա։ Չար նախանձ, էլի։ Պարոն Խաչատրյան, դուք ինչի մտաք էս խոսակցության մեջ։ Խնդրեմ, պարոն Ալեքսանյան, համեցեք։ Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի Հայաստան դաշինք։ Հարգելի գործընկերներ, ես ճիշտ եմ հասկանում, որ դուք քաղաքականությունից դուրս եք եկել, ձեզ ասել են դուք դուրս եկեք քաղաքականությունից։ Եմ ես հարց տալիս, որովհետև իմ մոտ տես տպավորություն է առնվազն, որ դուք քաղաքականությունից դուրս եք եկել, ձեզ հրահանգել են, ասել են դուք դուրս եկեք քաղաքականությունից, հիմա քաղաքականությամբ զբաղվում է ռուս օլիգարխի կուսակցությունը, ըստ երևույթին գնահատելով ձեր անցողիկ շեմը հաղթահարելու շատ ցածր շանսերը, որովհետև առնվազն ձեր քաղաքական պասիվությունը տեղից մի ընդհատեք։ Դե առավել եւս ուրեմն մի խոսեք տեղից, երբ որ ես էս տեղից խոսում եմ, խոսելու բան ունեք, գնացեք ուրիշ տեղերից։ Ես կորոշեմ ինչի մասին եմ խոսում։ Դուք չեք կարող որոշեք ես ինչի մասին խոսեմ։ Նախազգուշացում ձեզ։ Կգնաք Ռոբերտ Քոչարյանին, կասեք ինչի մասին ինքը խոսա։ Պարոն Ալեքսանյանի րոպեները վերականգնեք, խնդրում եմ։ Նորից, խնդրեմ, պարոն Ալեքսանյան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, իմ մոտ տպավորություն դուք դուրս եք եկել քաղաքականությունից։ Եթե դուք դուրս չեք եկել քաղաքականությունից, ասեք դրա մասին մենք իմանանք, որովհետև ակնհայտ է, որ անցողիկ շեմը հաղթահարելու ձեր շանսերը շատ ցածր են, ամբողջ տրամաբանությունը հուշում է, որ ձեզ ասել են դուք քաղաքականությունից դուրս եկեք, մի խոսեք, մի երևացեք, դուք ընդդիմադիր դաշտի ռեյտինգն եք իջացնում, ձեր փոխարեն հիմա ձեր մյուս թևը պետք է զբաղվի քաղաքականությամբ, ռուս օլիգարխի կուսակցությունը, ռուսական օլիգարխի կուսակցությունը։ Եթե այդպես է, ասեք իմանանք, եթե այդպես չի, էլի ասեք իմանանք, բայց բոլոր փաստերը առնվազն տանում են նրան, որ այդպես է եղել, այդպիսի որոշում է կայացվել, ձեզ էլ ասվել է, դե դուք էլ կատարող մարդիկ չեք կարող չկատարել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արծվիկ Մինասյան, համեցեք։ Հարգելի հայրենակիցներ, քիչ առաջ ելույթը ընդամենը եւս մեկ անգամ փաստեց, որ իշխանությունը այնքան տագնապած է, որ խոսում է քաղաքական դաշտում, ընդդիմադիր դաշտում մեծ դերակատարություն ունեցող ուժի մասին, Հայաստան դաշինքի մասին, եւ խոսում է այսպես կոչված իբր հրահանգավորման մասին։ Ակնհայտ է, որ հրահանգներով շարժվողը դուք եք, մեծամասնությունն է, եւ շարժվում է մեկ անձի հրահանգով, եւ այն էլ բռնապետական մեծ հակումներ ունեցող անձի հրահանգով, եւ այսօրվա հենց նախագիծն էլ դրա վառ ապացույցներից մեկն է։ Նաև տիկին Ջուլհակյանին ուզում եմ անդրադառնալ ֆրակցիայի ելույթով, այդ ֆրակցիայի դիրքորոշումը կասեմ։ Տիկին Ջուլհակյան, դուք կամայականորեն նորից մեկնաբանեցիք Վենետիկի եւ Ժմիկի մոտեցումները, ընդ որում ասեմ, որ սրանք նաև միջազգային Հայաստանի կողմից ընդունված միջազգային պարտավորությունների շրջանակում են։ Ձեր բերված օրինակը ընդամենը օրինակներից է, բայց ոչ ընտրական գործընթացի կարևորագույն տարրերից տարրերը ամբողջությամբ, որովհետև դիտորդների վերաբերյալ կարգավորումները համարվում են ընտրական օրենսդրության սկզբունքային կարգավորվող համակարգերից մեկը։ Բացի դա, քիչ առաջ տեղի ունեցավ նաև խորհրդի նիստ, որտեղ ակնհայտ դարձավ, որ մեծամասնությունը անկախ ամեն ինչից, արհամարհելով բոլոր ժողովրդավարական նվազագույն կանոնները, իրավական նվազագույն պարտավորությունները, որոշել է ուժի զոռով, այսպես ասած, այս նախաձեռնությունն էլ առաջիկա ընդամենը մի քանի ամսից սպասվող ընտրություններում իրականացնել փոփոխություն։ Բովանդակության մեր ֆրակցիայի ելույթի մասին կանդրադառնամ արդեն ֆրակցիայի ելույթում։ Կարճ ասած, ռեժիմը խուճապի մեջ է, էլի։ Համեցեք, պարոն Եղոյան։ Ռեժիմի անունից կխոսի Արման Եղոյանը։ Համեցեք։ Շնորհակալություն։ Նախ ես ուզում եմ տեղյակ պահել մեր հայրենակիցներին, որ այս 4.5 տարվա մեջ այսօր մենք երևի թե երրորդ կամ չորրորդ անգամն էր, որ խորհրդի նիստում տեսանք խորհրդի ընդդիմադիր անդամներին, այսինքն տեսանք ֆիզիկապես էլի, որտեղ սովորաբար չեն գալիս իրենք խորհրդի նիստերին, սա ուղղակի գիտություն եւ իրենց ընտրողներին եւ ընդհանրապես բոլոր ընտրողներին։ Երկրորդ, պարոն Մինասյան, դուք դիտորդական կազմակերպություն ունեք, դուք ներկայացնում եք դիտորդական կազմակերպությունը։ Որևէ դիտորդական կազմակերպություն ձեզ ներկայացնում է։ Չէ։ Այս հարցի ճիշտ պատասխանը պիտի լինի չէ։ Բա ի՞նչ խնդիր կա։ Ինչ խնդիր կա։ Քննարկում ենք բովանդակային հարց։ Եկեք մի տարի առաջ, կես տարի առաջ Ժմիգը սենց ասեց, Վենետիկի հանձնաժողովը նենց ասեց։ Եթե փոփոխությունը վատն է, եկեք ասենք վատ փոփոխություն է։ Թե լավն է, ասեք լավ փոփոխություն է։ Դուք այստեղ, այսինքն, իսկ եթե դուք ունեք դիտորդական կազմակերպություն կամ այդպիսին ներկայացող քաղաքական հասարակական կազմակերպություն, որը մտնում է ընտրատեղամասերում եւ քաղաքական քարոզչություն է անում կամ խանգարում է կամ էս այն տենց էլ ասեք։ Եթե չէ, դուք քաղաքական ուժ եք, դուք ինչ գործ ունեք դիտորդական կազմակերպության տեղը խոսաք կամ նրանց ձայնը այստեղ բարձրացնեք։ Այսքան բան։ Եթե ունեք, տենց էլ ասեք։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Մինասյան, խմբակցության անունից ելույթ կունենա Արծվիկ Մինասյանը, համեցեք։ Իրանց խմբակցության անունից։ Տիկին, պարոն Եղոյան, ներողություն, այդ տրամաբանությամբ դուք էլ չպետք է խոսեք ստե դիտորդների մասին, հա, որովհետև դուք ինչ կապ ունեք, ուրեմն դիտորդները պիտի իրանց մասին խոսեն, վստահված անձինք իրանց մասին պիտի խոսեն, հա, մենակ։ Հարգելի հայրենակիցներ, քիչ առաջ տեղ ունեցավ խորհրդի նիստը, որտեղ մենք փորձեցինք կանխել այս հակաժողովրդավարական, հակաօրինական ընթացքը, չհաջողվեց, առաջարկություն ներկայացրեցինք նույնիսկ հետաձգելու, որպեսզի թե միջազգային ներկայացուցիչների ներգրավում, թե դիտորդական առաքելություն իրականացնող բոլոր կազմակերպությունների ներգրավման եւ նաեւ հանրային քննարկման միջոցով ունենանք օրենսդրական փոփոխության վերաբերյալ պատշաճ քննարկումներ եւ դրա հիման վրա նորմալ եզրակացություն, սակայն մերժում ստացանք եւ ոչ միայն մերժում, այլ 1 ժամի շրջանակներում մեծամասնությունը որոշել է, որ պետք է էսի անցկացնի։ Մենք անընդունելի ենք համարում նման վարքագիծը։ Սա հերթական փորձն է ընտրական գործընթացները ամբողջությամբ իշխանության վերահսկողության տակ բերելու եւ ընտրակեղծիքները օրինականացնելուն միտված։ Այս ամենը ընդունելի չէ, մերժելի է։ Մենք նաև միջազգայինների ուշադրությունն ենք հրավիրում այս հարցի վերաբերյալ, տեղական դիտորդական կազմակերպությունների եւ հասարակական կազմակերպությունների ուշադրությունն ենք հրավիրում այս հարցի վերաբերյալ։ Մենք մտադիր չենք մասնակցել հարցի քննարկմանը եւ հետեւաբար Հայաստան խմբակցությունը չի մասնակցելու եւ հայտարարում է, որ սա հերթական, հակապետական, հակաժողովրդավարական, հակաօրինական ընթացքն է։ Չի կարող այս ազգային ժողովը այս կարճ ժամանակահատվածում նման վարքագծով իրականացնի այդ փոփոխությունը առանց, նորից եմ կրկնում, պատշաճ քննարկումների։ Հետևաբար մենք չենք մասնակցում այս քննարկմանը։ Շնորհակալություն։ Ի դեպ տեղեկացնեմ, որ այդ չմասնակցելու հետ կապված ես խոստացել էի, որ պետք է բացակաները ներկայացնեմ, ասեմ, որ ազգային ժողովի գումարումից այս կողմ 4 տարվա, 4.5 տարվա ընթացքում ունեցել ենք 244 նիստ եւ օրինակ պարոն Իշխան Սաղաթելյանի այսօր 100-րդ հոբելարական բացակայությունն է։ Շնորհավորում ենք։ 244 նիստից մնացածինը կհրապարակեմ, ճիշտ է, մնաց պատվերով համերգ չի կհրապարակեմ, կնայեք 48, 40 բացականեր։ Այո, բոլորը լավն են բացակայության առումով։ Խմբակցության քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավարը Հայկ Կոնջորյանը, համեցեք։ Այ, սա լավագույնս ցուցադրում է Հայաստան բանը։ Արծվիկ Մինասյանն ասում էր, դուք խոսում եք մի քաղաքական ուժի, ծանրակշիռ քաղաքական ուժի մասին, քաղաքական դաշտի, հեսա ձեր ծանրակշռությունը։ Հիմա ձեր կշիռը էս աթոռների վրա մի քանի վայրկյան առաջ եւ հիմա կտրուկ տարբերվում է։ Դուք նույնիսկ ձեր աթոռների վրա ձեր կշիռը չեք կարողանում պահպանել։ Քաղաքական դաշտում դուք ձեր կշիռը ոնց եք պահելու։ Սա ինչ է, ինչի մասին է խոսում։ Մի քանի օր առաջ իրանք ինչ էին ասում, ասում էին, բան, եկել էին քննիչ հանձնաժողովից էին խոսում։ Նույն բանն է, քննիչ հանձնաժողովին չեն մասնակցել աշխատանքներին։ Հետո եկել են, ասում են քննիչ հանձնաժողովի զեկույցը բա ուր է։ Հիմա եկել են այստեղ կամ խորհրդի նիստին։ Այս հարցի քննարկման վերաբերյալ, հարցի վերաբերյալ բովանդակային դատողություններ են անում, բայց հարցի բովանդակային քննարկմանը չեն մասնակցում։ Սա ինչի մասին է խոսում։ Խոսում է այն բանի մասին, որ իրանք հիանալի գիտեն Հայաստան խմբակցությունը պատիվ ունի, ի դեպ այստեղ է, խիզախաբար մարդիկ մնացել են, իհարկե գնալու են, ոչ չեն գալու այստեղ հարցեր տան, ի դեպ, որովհետև իրանց խմբակցությունից բանը, դիտորդական առաքելությունից էինք խոսում, եթե ճիշտ եմ հիշում, պատիվ ունեն դաշինքի ներկայացուցիչներն էին, չէ՞, ընտրակաշառքի վրա բռնվել էին, նաև դատանի օրինական ուժի մեջ մտած վճիռ էլ կա։ Իմ համար պատիվ ունեմ եւ Հայաստան դաշինքը նույնն է, այսինքն խոսքը ընդդիմության մասին է, նույն մարդկանց մասին է։ Եկել են դիտորդական առաքելությունից են խոսում, բայց իրանք ընդդիմություն լինելով ընտրակաշառքի վրա բռնվել են, դատանի օրինական վճիռ էլ կա։ Դրա համար էլ չեն մասնակցում բովանդակային քննարկմանը, որովհետև որ մասնակցեին, այս փաստարկները լսելու էին, չէ՞, այս փաստարկները երևալու էր, չէ՞։ Դրա համար էլ թողեցին, գնացին։ Սա իրենց համար բնականաբար լավագույն սեփական գործունեության ամենավառ ապացույցն է, որ գալիս են խորհրդի նիստին փակ, առանց տեսախցիկների խորհրդի նիստին բան են անում, սուր են ճոճում, հետո այստեղ բան, էլի նույն խիզախությամբ սուրը դնում են պատյանում եւ վազելով փախնում են։ Հեսա դուք եք, ես եք։ Շնորհակալություն։